Մեզ տանում են նավի վրա, ուտենք խմենք նավի վրա, երկենք պարենք նավի վրա, լավ քեֆ հանենք նավի վրա, Ժողովուրդ ջան, Mother's Day cruise-ը գնալու ենք քեֆ անելու, we are going to Mexico. Beige, how are you? Tatian Travel-ը ներկայացնում է Mother's Day Cruise դեպի Մեքսիկո։ Մասնակցում են Ռաֆայել Քերին եւ Հովանես Շահբազյանը։ Զանգարեք միայն Tatian Travel 818-550-8790։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Բարի օր սիրելի հեռուստադիտողներ։ Սկսում ենք հաղորդումը Travel with Tatian's Travel, մեր հերթական երրորդ հաղորդումն է եւ այսօր ունենք երկու թեմա ձեզ ներկայացնելու՝ Ալյասկա եւ ճամփորդություն դեպի Սուրբ Երուսաղեմ։ Բայց մինչև անցնելը գովազդը նայելուց հետո միանգամից ուզում եմ հիշեցնել, որ մայիսի 9-ին Մայրերի տոնի առթիվ Tatian's Travel-ը նույնպես կազմակերպել է շատ հետաքրքիր ուրախ ճամփորդություն, նրանք ովքեր եղել են դա արդեն կհիշեն, թե ինչպիսի ժամանակ են անցկացրել, իսկ նրանք ովքեր դեռ չեն հասցրել լինել, ապահովեք ձեր տոմսերը, որովհետև բավականին քիչ տոմսեր է մնացել, ինչքան որ ես արդեն գիտեմ։ Դրա երբ որ գովազդը նայում եմ, միանգամից տրամադրությունս այնպես բարձրանում, այ հիշողությունների գիրկն եմ գնում ու չեմ կարողանում իմ հիշողությունները ինձ մեջից անել, վստահ եմ, որ այս անգամ էլ կգամ, ես չմոռանամ ասել, որ մեր սիրելի դերասան երգիչ Հովանես Շահբազյանը եւ իհարկե բոլորի կողմից շատ սիրված դերասան Վայիկ Փիրամզյան իրենց ելույթներով ձեզ այս անգամ կուրախացնեն եւ ձեր ժամանակը կլցնեն։ Եվ միանգամից անցնենք մեր թեմաներին։ Խոսելու ենք այսօր ուխտագնացություն դեպի Երուսաղեմ, այդ ճամփորդությունը կա։ Իմիջիալոց ասեմ, որ նրանք ովքեր շատ են ճամփորդել, տեսել են աշխարհը, այսպես ասեմ, ասում են, որ այցելելով Երուսաղեմ դա մի ուրիշ զգացողություն է ձեզ պատում եւ չեն կարողանում արտահայտեն, թե ինչպիսի հոգեկան հանգստություն, ինչպիսի տրամադրություն, ինչպիսի վայել համեմատելու չի ոչ մի ճամփորդության հետ, այսպես ասեմ։ Մենք ունենք իհարկե նյութ, որը կներկայացնենք ձեզ, դուք ինքներդ կտեսնեք, նաեւ մանրամասն տեղեկություններ, ճամփորդությունը երբ է տեղի ունենում, ինչ պայմաններ են, գնի հետ կապված եւ մանրամասնությունները։ Եվ երկրորդ թեման լինելու է Ալյասկան, այնպես որ եթե դուք գրանցեք ձեզ մոտ, եթե ունեք հարցեր, կարող եք զանգահարել, տվյալները երևում են արդեն ձեր էկրաններին հաղորդումից հետո իհարկե կամ ամբողջ օրվա ընթացքում, բայց լավ կլինի, որ նախօրոք դուք ապահովեք ձեր տեղերը։ Անցնենք մեր ուխտագնացություն դեպի Երուսաղեմ, այս ճամփորդության մասին։ Դու եղել ես, ես չեմ եղել։ Ես միայն լսել եմ նրա մասին, որ դա մի հրաշք ճամփորդություն է։ Ես եղել եմ Երուսաղեմ ավակ շաբաթ։ Ուրեմն այնտեղ տոնվում է մեր զատիկը։ Պատահած նույն թվականներին ալինում, իսկ պատահած թվականները փոխվում են, իրանք հին կալենդարի վրայով են գնում, Գրիգորյան կալենդարի վրայով գնում, եւ ես ներկայ եմ եղել լրիվ ավակ շաբաթը Երուսաղեմ, եւ ճիշտ ես ասում, մեկ հատ զգացում եմ, որ կյանքում ինչքան տեղ ես ճամփորդել եմ, նման զգացում չեմ ունեցել եւ չեմ էլ կարող իր մասին խոսել, որովհետեւ կարծում եմ ամեն մի քրիստոնյա կամ ամեն մի ազգ անկախ դրանից ինչ հավատքը հարկավոր է որ գոնե մեկ անգամ այցելես այս սուրբ երկիրը։ Ես հիշում եմ առաջի անգամ որ Հայաստան էի այցելում, ուղղակի ապշած այդ հնչյուն վանքերի վրա այդ դարերին ինչպես են կառուցել այդ վանքերը, ապշած էի, բայց երբ որ Երուսաղեմ եղա աննկարագրելի մի բան է, այդ զգացումը կարող է հավատքից տելակալի, որ ինչ ես հավատում ես, թե չես հավատում, չէ, ես կարծում եմ, որ դա կապ չունի, որովհետև դա իսկապես մի հրաշք երկիր է, ես ամենայն դեպս նկարներով տեսա եւ ձեր պատմելով լսել եմ այդ մասին, անկախ ամեն ինչից պետք է մեկ անգամ այցելել, ես անպայման ես էլ եմ ուզում այցելել, միայն ուզում եմ ասեմ, որ տվյալները, որը առաջարկում է Tatian's Travel-ը Երուսաղեմ դեպի ճամփորդություն, դա մայիսի 26-ից մինչև հունիսի 4-ն է։ Ասեմ, որ 8 գիշեր դուք մնալու եք Գլորիա հյուրանոցում, լինելու է 2 անգամ կերակրելու են օրական նախաճաշ եւ ընթրիք է լինելու, արդեն զբոսանքները, գնի մեջ ներառվում են ընդգրկված են նաեւ
այդ տեղափոխությունները, այսինքն մեքենայով ձեզ որտեղ տանելու են, ինչպես նաև այն տեղերը, այն հայտնի տեղերը, որտեղ որ վճարումով է մուտքը, դա նույնպես մտնում է գնի ցուցակի մեջ։ Ինձ թվում է, որ սա հոյակապ մի առիթ է, մանավանդ որ արչևում Mother's Day-ից, հա, մայրերի տոնից հետո սկսում է մեր զատիկը, շատ լավ ժամանակ է անցկացնելու այնտեղ։ Զատիկը ապրիլին է, բայց ինչու այս տարի մենք չենք ընտրել զատիկի ժամանակ այնտեղ լինենք, ընդհանրապես ուխտագնակցությունը տարիքի կամ ընտանիքով որ գնում են մի թերություն որ կա զատիկի ժամանակ շատ խճողում է լինում։ Ահրելի եւ այդ օրը մանավանդ զատիկի օրը որ թրումբոցի օրնա պիտի քայլեն այդ նեղ փողոցներով ուղղակի միայն դա թույլատրվում է հայերին եւ պատրիարքի կողմից հատուկ հրավերներ ա որ պիտի փակցնես եւ կարողանաս քայլես։ Ուղղակի այդ պահը որ հրյա զինվորները ինչպեսի այդ բարիքեյդներով ժողովրդին պահում են, հրում են, տարիքավորները եթե լինում են չեն կարողանում քայլեն մի պահ ուղղակի կարող է առիթել չի դրվում որ կարողանաս ավելի խորը այցելես եւ եթե ունես որևէ մեն նպաստ այդ մուրազդ կամ կատարվի կամ ինչ որ ցանկություն ունես մի քիչ ավելի շատ sense խճողում է բայց եթե գնում ենք մայիսի այս անգամ որոշել ենք մայիսի 26-ին շատ եղանակը ընտիրա հատուկ առիթ այդպես չկա որ խանգարվի ավելի հանդարտ լինելու մենք ընդհանրապես ճամփորդում ենք մեր հետ միշտ կա այս անգամ լինելու է Վաշինգտոնի թեմայի տեղահայրը միշտ մեր հետ ունենք որևէ մետեղից մեկ հատ թեմայի սուրբ հայրը մեր հետ լինում որտեղ մենք գնում ենք ուխտակնակցություն եւ պատմությունը պատմելու համար այո պատմությունը եւ հետո վերջում էլ առիթադրվում ուղղակի այնտեղ որ մեր սուրբ վանքը կամ հայկական քորջը մտնում ենք այդ այցելությունը վերջը պատրիարքի հետ հանդիպումը մի բան տարբեր լինի եւ սովորական այցելությունից իմանալ մենք գնում ենք իբրև հայ իբրև քրիստոնյա այդ բանով ենք գնում չեն գնում ուղղակի գնացել ենք Իսրայելը այցելելու թուր չենք տանում սովորական ուտել խմել քեֆ անելու բանի ուղղակի նպաստ կա դրա մեջ։ Այո, ես այստեղ տեսա տվյալները, որ դուք ուղղակի մայիսի 26-ին LAX, այսինքն Լոս Անջելեսի օդանավակայանից միանգամից թռնում եք դեպի Թել Ավիվ, ամսի 27-ին լինում եք այնտեղ, ձեզ դիմավորում են մարդիկ, ովքեր որ աշխատում են, այսինքն ներկայացուցիչները կոնկրետ, տեղափոխում են ձեզ դեպի հյուրանոց, դուք այդ օրը ունենալու եք ազատ ժամանց, իսկ հաջորդ օրվանից սկսած ամսի 28-ից ես ուղղակի եթե ընթերցեմ թե ինչեր է ձեզ սպասում ժամանակը չի հերիքի քանի որ մենք շատ սահմանափակ ընդամենը 25 րոպեով ենք ես չեմ կարող այս ամբողջը պատմեմ բայց այցելելու եք եւ Մերիալծով եւ լինելու եք տարբեր քաղաքներում հենավուրց տեսարժան վայրերում Հիսուսի եւ Մարիամի այդ հատուկ մատուրները որտեղ որ ծնվել է Հիսուսը որտեղ որ թաղված է եւ ամեն ինչ նա մանավանդ որ ձեզ հետ լինելու է նաեւ Տեր հայր ընդգրկված նա ավելի մանրամասն կպատմի այդ պատմությունները դա է երևի պատճառը որ հատուկ զգացողություն է եւ մարդիկ վերադառնում են ցնցված այս ճամփորդությունից եւ շատ հետաքրքիր է որտեղ հին Երուսաղեմը ուղղակի այդ պահը դուք տեսնում եք քանի տարբեր ազգ ինչպես իր հետ մի խոսքով ապրում են, քանի որ այնտեղ կա մուսլիմների մասը, այնտեղ կա հրեաներին, այնտեղ ունենք քրիստոնյա կաթոլիկներ եւ հայերը հատուկ իրանց համար ունեն, որը կոչվում է Armenian Quarter շատ հետաքրքիր է որ շատ այդ հին թանգարժան վայրերը հայերի հսկողության տակ է եւ շատ լավ է այո իրոք եմ ասում շատ հետաքրքիր է ցավոք սրտի շատ քիչ հայություն է մնացել ժամանակին քանի հազարներ էին ապրում եւ բոլորը տեղափոխվում են այստեղ ոչ թե միայն Ամերիկա այլ շատ չի մնացել ցավոք սրտի եւ մեծ մասամբ ապրում են հենց Armenian Quarter-ը որ կա վանքի այդ շրջապատված իրանք այնտեղ դպրոցը կա իրանք ապրելու բնակարանները կա որտեղ իրենց ավելի ապահով են զգում այո բայց հայերը այսինքն ահագին գործեր են անում, այսինքն իրոք այն ինչ որ հայն է այնտեղ անում, դասում եք այդ փոքր երկրում եւ այդ փոքր
շատ փոքրամասնություն ենք, ինչպես կարող ենք այդ ամենը հսկենք եւ լավագույնը կատարենք։ Ես առաջարկում եմ Ռուբինա ջան, որ մենք տեսնենք այն Այս տեսանյութը որը ուղղակի ընդհանուր տեսանյութ է Երուսաղեմ եւ Բեթլեհեմի մասին, սա մենք ընդհանրապես չենք նկարահանում չենք ցույց տալի ժողովրդին, որտեղ որոշ մարդիկ հանգիստ չեն զգում եւ դրանց համար թույլատրություն կարիք կա ավելի իրանց անձնական վիճակները ընդհանուր սա մեկ հատ վիդեո է Երուսաղեմի համար եւ Բեթլեհեմ, պատկերացում որ ինչեր կարող եք տեսնել, բայց մենք մեր թուրերը լինում է հայերենով եւ ամեն ինչը հետո բացատրվում է հայերենով, հայ tour guide ունենք, եթե որևէ մի հարց ունեք կարող եք զանգահարել գրասենյակ, արձանագրությունը բաց է մինչև մարտի 10-ը, դրանից հետո էլ չենք արձանագրում, միայն 10 տեղ ավել չի մնացել, մեծ մասամբ մեր խումբը գալիս է Վաշինգտոնից եւ որոշել ենք Լոս Անջելեսից մեր քանի հատ այսպես ցանկացողներ կային եւ ավելացնենք Իսկ ես հիշեցնեմ, որ մայիսի 26-ից հունիսի 4-ը ուղղակի նշեք ձեր օրացույցերի վրա եւ հիշեք այսօրը ուխտագնացություն Սուրբ Երուսաղեմ։ Իսկ այժմ դիտենք մի քանի հատված, որը որ ձեզ ընդհանուր պատկերացում կունենաք դուք այդ երկրի մասին։ The old city of Jerusalem is a walled city that was founded in 1004 BC by King David. Even today, you enter one of the many gates to get into the city itself. You soon find yourself in winding passageways and winding roads, full of shops and history, all built over time. One of the key areas in the Old City is the Western Wall, or Wailing Wall, a spiritual place for the Jewish people where there's segregated sides for both men and women to worship. The wall itself has an air of history, and every crack and orifice is filled with little notes with both prayers and wishes. The surrounding site has a sense of heritage as both young and old come to worship, and celebrate, as many even come for bar mitzvahs. Leaving the Western Wall, back onto the winding streets, it's only a short walk to the Muslim Quarter and the Dome of the Rock. The Dome of the Rock holds great significance for the Muslim faith as a place where they believe that the Prophet Muhammad ascended to heaven. Only a short distance from the Muslim Quarter is the entrance of the Stations of the Cross, where you can walk in the footsteps of Jesus as he moved towards his crucifixion. Each station has a story, like Station 5 where Simon helped Jesus carry the cross, or Station 6 where Veronica wiped his face. As you continue to walk uphill and follow the various stations of the cross, more and more people join the walk as you get closer to the Church of the Holy Sepulchre, the tomb of Jesus Christ, and the site of the crucifixion. The church's open courtyard soon opens to the gateway into the basilica, where you find the stone of anointing where Jesus' body was prepared for burial. Many altars fill the basilica, each one following the remaining stations of the cross, and the Golgotha altar, where the site of the crucifixion of Jesus occurred, is one of the most ornate in the entire building. The main structure is the Holy Sepulchre itself, the tomb of Jesus Christ, and the site of the resurrection, where visitors from around the world line up to enter the tomb in order to pray. The full site is one of deep spirituality where many people come to pray and worship in their own way.
Leaving the Church of the Holy Sepulchre, it's again an only short distance to the site of the Last Supper where Jesus met with his disciples prior to the crucifixion. After leaving the old city of Jerusalem, it was a short drive to Bethlehem across the Palestinian border. As the road descends into Bethlehem, you see the shepherd's field, where the shepherds had originally seen the Star of the Nativity to announce Jesus' birth. Across from the Church of the Nativity is Manger Square, where every year there's large Christmas celebrations in order to celebrate Jesus' birth. The Basilica of the Nativity is one of the larger structures in the area, dating back to the 4th century. Entering through a small door, you soon find yourself in the ancient building, ornately decorated by the Greek Orthodox. Even the old original 4th century mosaic floor is visible in the main foyer. And during our time at the Basilica, there was a service in session. Շատ լավ տեսանյութ էր, իսկապես ես էլ հիացած նայում էի եւ անկախ ինձնից ես հասկացա ինչի համար են մարդիկ իսկապես այս ճամփորդության մասին այդպես խոսում, որ դա ուրիշ զգացողություն է։ Բաց մի թողեք առիթը սիրելի հեռուստադիտողներ, եթե ունեք այդ հնարավորությունը օգտվեք այս ճամփորդությունից եւ միայն ասեմ, որ մայիսի 26-ից հունիսի 4-ը նշեք ձեզ մոտ ամեն առավոտ ձեզ մեքենաներով կտեղափոխեն տարբեր քաղաքներ, սա քիչ ինֆորմացիա է իհարկե 5 րոպեում չես կարող այդ 8 օրվա մասին պատմել ու այն ամեն ինչը որ պիտի տեսնեք, ձեզ տանելու են հետ են բերելու նույն հյուրանոցը, ընթրիքը ներառյալ եւ բոլոր այն տեղերը որտեղ որ դուք կայցելեք եւ գումար պետք է վճարվի, դա ներառված է այն գումարի մեջ, որ դուք վճարելու եք։ Սա ուխտագնացություն դեպի Երուսաղեմ։ Իսկ այժմ խոսենք Ալյասկայի մասին։ Տխրեցի, գիտես մի տեսակ, ես չգիտեմ, զգացողությունս այնպես էր, որ ուրեմն անպայման պիտի այցելես։ Անպայման։ Որովհետև տխրելու պահճի ուղղակի այդ զգացումը, որ ստանում ես, աննկարագրելի է եւ իր մասին խոսել։ Հնությունը, պատմությունը, ամեն ինչ է։ Այդ հնություն, այսինքն քանի որ հավատում ես եւ եկեղեցի ես գնում, լսում ես ամեն օր մի բան քարոզվում է, բայց երբ որ այնտեղ ես այդ ամեն աչքով տեսնելը լրիվ տարբեր է։ Փոքր միշտ կրոնում էզի բացատրեն են ինչպեսի Հիսուսի ծնունդը բան։ Ուղղակի այդ պահը, որ ինքը տեսնում ես եւ ինքդ ներկա ես, լրիվ տարբեր է եւ աննկարագրելի մի պահ է, որ ամեն մարդ իր կյանքում գոնե մի անգամ հարկավոր է այցելի Երուսաղեմ։ Իսկ միս նյութը որ ունենք խոսելու հուլիս ամսվա 29-ին ունենք 7 օրվա նավով սա ճամփորդությունները դեպի Ալասկա։ Նավը ճանապարհվելու է Սիաթլից, ուրեմն այստեղից մենք ինքնաթիռով թռնելու ենք Սիաթլ եւ Սիաթլից սա 7 օրվա կրուզ է դեպի Ալասկա, որը այցելելու ենք Ketchikan, Juneau եւ Skagway եւ Tracy-ը այդ մահնա որ այդ իրան բնությունը նա որ տեսնում եք գլեշերները, այդ սառույցները ինչպես է եւ ինչպես է հալվում, թափում, այսինքն նա էլ աննկարագրելի մի պահ է։ Ալասկայի վերաբերյալ Նյութեմ ցույց տալու հաջորդ շաբաթ ուղղակի հիմա ես կուզենայի իր մասին խոսել, որ ինչ նավով են գնում, մենք ճամփորդելու ենք Miracle նավը, նա ասացիր որ մի հրաշք նավ է, դա հեչ կապ չունի այն նավերի։ Որովհետև շատ կարևոր է այդ մեկ շաբաթը 3 օրվա կրուզի ուղղակի իր հանգիստը, այս նավը ինքը ունենալու է պատուհանով, առանց պատուհան, բալկոնի, սուիտ, տարբեր կարգի, իսկ իր ներքին ինչ որ ունի որ ժողովուրդը կարող են օգտագործեն իր ռեստորանները, ընդհանուր սրահները, երեխաների համար, թինեյջերների համար հուլիս ամիսը ընտանեկան ճամփորդության ամիս է, շատ կարևոր է որ տեսնեն ընտանիքների ինչեր կա եւ իրանց ընդհանուր երեխաներն կարողանան հաճույք տանեն։ Իսկ ինքը Ալասկան շատ հետաքրքիր պատմություն ունի, որովհետև ժամանակին իրանք ռուսներն են հայտնաբերել Ալասկան 1741 թվականին, իսկ 1867 թվականին Ամերիկան Ալասկան առել է գնել է ռուսներից 7 միլիոն 200,000 դոլարով բարտկի դիմաց։
Այդ պահին ռուսները իրոք չէին իմանում թե ինչ են գործում, ուղղակի իրանք այդ ժամանակ ուղղակի հայտնաբերել էին Ալասկայի 1/5 մասը, ուղղակի չգիտեին թե Ալասկան ինչ ունի, ինչ գանձ է, եւ իրանք այդքան այսինքն 1 սենտով ամերիկը վաճառել են ամերիկացիներին ու հիմա են իրանք զգում որ թե ինչ են կորցրել։ Դրա համար այնտեղ այդքան շատ маտրոշկաները հայտնի ծախում են վաճառում։ Եվ տեսնում եք, պահպանվել է այդ ռուսական ցեղումը, որ եղել է պահպանված, անդե կտեսնեք լրիվ այդ маտրոշկաները, փայտիկ թալները, որ ինչ որ տեսնեք ու չզարմանաք։ Եվ իդեր կա արի դիտենք այդ տեսանյութները, որ մեզ ուղղակի սա միայն մենք նավն ենք տեսնում, իսկ հաջորդ շաբաթ ես ամբողջ Ալյասկայի մասին։ Խնդրում եմ սա միասին նայենք, սա Miracle նավն է, Carnival-ի, որը այդ նավով է կատարվելու այս խումբը լինելու է հուլիսի 29-ին 7 գիշերվա համար։ Խնդրեմ միասին դիտենք Miracle։ Hey cruisers, it's Sherry from Cruise Tips TV. Welcome to our video tour of the Carnival Miracle. First up, the water slides. This is definitely a fun spot for the kids, but grown-ups may find it's less of a thrill ride. We tended to slow down or stop altogether in several spots on this slide. Kids, however, seem to shoot right down with no problem. Next up, we have the kids' pool, one of 4 pools on the Miracle. The Ulysses and Sirens pools are located midship on Deck 9, the Lido deck. The Serenity pool, as it is now known, is located aft and is adults only. Now we'll hop over to the sports deck for mini golf. There's also an area here for basketball and a jogging track. And yes, with a little creative editing, I can get a hole-in-one and change the color of my ball, just like magic. Now that we've worked up an appetite, let's check out a few places to refuel. We'll start with the Bacchus dining room. Named for the Greek god of wine, this place is crazy cool with purple tones and definitely lives up to the wine namesake. This place is seriously grapey. Next up, for the serve yourself types, we have the Lido buffet, Horatio's. It appears to be themed after the fictional Horatio Hornblower. There is much to see beyond the standard buffet stations here. They do a good job with this layout. We never encountered more than a few minutes wait in line, and we were always able to find a nice booth to enjoy our meals. There's definitely a lot of food options here, but if you're looking for a little ice cream or frozen yogurt, head to Swirls. On sea days and select port days, head over to Deck 2 along the promenade and check out the Taste Bar. If you're ready for a little fine dining and an upscale atmosphere, it's hard to beat Nick and Nora's, the onboard steakhouse. This is truly a lovely place by day, and by night, it takes on a romantic tone. Cozy tables, soft light, and a spectacular black and white photo of the 1930s Manhattan skyline await you. Did we mention the awesome food? For us, it was worth a second visit. Be sure to take the glass elevator up. It's quite an experience. Feeling lucky? Head over to Mr. Lucky's Casino. There's a plethora of slot machines, tables, and the whole shebang. It's the real deal.
If you packed your dancing shoes, you won't want to miss Dr. Frankenstein's lab. You'll want to steer clear of Frank, though. Rumor has it, he's got 2 left feet. Got kids? Miracle's got you covered with Pinocchio's Club, Camp Carnival, and for the tweens, Circle C. And last but not least, if you're persistent, you'll locate the seemingly hidden arcade, Wizards, by strolling to the end of the white trellised Gatsby's garden and heading up the stairs. Շատ գեղեցիկ նավեր, իսկապես շատ։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա այս շաբաթվա համար այսքանը, հիշեցնեմ մեկ անգամ ուխտագնացություն Սուրբ Երուսաղեմ եւ Ալյասկա, արդեն մոտավորապես ներկայացրեցինք նյութերը, դուք հասկացաք ինչի մասին է խոսքը, գրանցեք ձեր օրացույցների վրա, եթե ցանկություններ ունեք, կարող եք տեղեկությունների համար զանգահարել Ռուբինային եւ նա ձեզ մանրամասն կբացատրի, եթե ունեք ինչ-որ հարցեր մնացած։ Չմոռանաք մայրերի տոնի արթիվ նաեւ, որ արժևում է, իսկ մնացածի մասին, մնացած նորությունների մասին մենք կպատմենք մեր հաջորդ հաղորդումների ընթացքում։ Ստեսություն։ Մեզ տանում են նավի վրա, ուտենք խմենք նավի վրա, երկենք պարենք նավի վրա, լավ քեֆ անենք նավի վրա, Ժողովուրդ ջան, Mother's Day cruise-ը գնալու ենք հեվանելու։ We are going to Mexico։ Քերին անգնեն են ավարտե։ Beige, how are you? Tatian's Travel-ը ներկայացնում է Mother's Day Cruise դեպի Մեքսիկո։ Մասնակցում են Ռաֆայել Քերին եւ Հովհաննես Շահբազյանը։ Զանգարեք միայն Tatian's Travel 818 550 87 90։